Այսօրվա մեր թեման կրթական է, հարցվողները, ուսանողները, ինչ կարծիք են նրանք կրթության եւ գիտության նախարարության կատարած աշխատանքներից։ Դե ընդհանրապես չեմ կարող ասեմ, բայց լավ է, էլի սովորում ենք, ամեն ինչը լավ սովորացնում են։ Նո նախորդ տարիների համեմատությամբ մեծ առաջընթաց կա կրթության եւ ոչ միայն կրթության, այլ նաեւ գիտության ոլորտում, չնայած մի քիչ որ ասենք ֆինանսավորումը, որ ասենք գիտության ավելի շատանա, կրթության որակը մի քիչ բարձրանա, ավելի նոր բարձունքների կհասնենք մենք։ Ճիշտ ասած, ընդհանուր մակարդակից դժգոհ չենք։ Երևի թե ամեն ինչ անում են, որ լավ լինի։ Բավարար են, նորմալ։ Դե պետք է որ լավ լինի, էլի։ Կառավարությունը փոխվել է, նոր նորմալ է։ Ընդհանուր դե վիճակ ասելով հարաբերական է, բայց ընդհանուր կրթության նկատմամբ ուշադրությունը այդքան էլ բարձր չի, ու կատարվող աշխատանքները հերո են, էլի, կարծում եմ բավարար լինելուց։ Ես համարսանով փռացեք նկարը կտենակ, էլի։ Աշխատում եմ այս ոլորտում, ու ամեն ինչ նորմալ է։ Կարծիք շատ վատ է, էլի։ Որտեղ որակ չկա ուսման։ Թե դասախոսների մեջ ուսանողներն են գնում դասախոսների հետ բան չեն անում։ Լավ է, նորմալ է, ուղղակի այդ կրեդիտային համակարգը, հա, ինչ որ չափով, ճիշտ է, մենք դրան չենք ենթարկվում, այսինքն հետո եկավ, բայց շատ կցանկանենք, որ մենք էլ մեզ վրա էլ ազդեր, որովհետև հիմա քննությունների փով շատ ենք տարապում, իսկ թե կրեդիտայինը լիներ, ինչ որ չափով ամիսների ընթացքում մենք գնահատական ենք ստանում ու ավելի հեշտ է լինում քննություն ստանալը։ Մտածում եմ, որ լավ էր էս մի ամիսը, որ արձակուրդ տվեցին, հանգստացանք, բայց դե դասերից հետ ենք ընկել։ Այտենց էլ լավ է, ես վարժանում, սովորում, ընդե շատ լավ է դասերը։ Այս կրեդիտային համակարգը ճիշտ են հարևորներ են մուծել, արդար է հիմա գնահատումը, և այս միջանկյալներն էլ, որ կան, արդեն ընթացքում սովորում ենք, վերջում հեշտ է լինում, ու արդեն ծանոթով չեն կար արդեն ստանան, այլ կստանում են այն գնահատականները, ինչքանին, որ արժանի են։ Նորմալ աշխատանքներ են կացան։ Կրեդիտային համակարգը օրինակ իմ համար, սովորողի համար լավ է, ինձ թվում է, սովոր, եթե դու սովորում ես, կապ չունի կրեդիտային է, թե ուրիշ համակարգը։ Չգիտեմ, ըստ երեկ չեմ։ Այդպես չեմ ուզի խոսել։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, լավ են աշխատում թե չէ, համենայնդեպս որպես ուսանող այդքան էլ գոհ չեմ։ Կրեդիտային համակարգը լավ կլիներ, եթե իսկապես բոլոր օրենքները պահվեին, բայց շատ ավելի շուտ ձևական բնույթակերում, քան իրականում կա։ Դրա համար կարծում եմ, որ համենայնդեպս եվրոպական համակարգը շատ ավելի լավն է, եթե լիներ մեր մոտ շատ լավ կլիներ, բայց սա ոք սրտի չկա։ Գևորգ Թոսնյան, Աշոտ Մնոյան, Սլակեյեմ։